Սիրելի բարեկամներ, վերադարձանք ուղի եթեր, ողջունում ենք բոլորին, ովքեր մեզ հետ են, և շտապում ենք հիշեցնել եւս մեկ անգամ այսօր դիրք նվիրելու օրն է, իսկ այսօրը կապակցված է մեր մեծանուն բանաստեղծի ծննդյան տարեդարձի հետ։ Բարի լույս եւս մեկ անգամ, մենք արդեն ունենք հյուր եւ իհարկե հենց այդ թեմայով էլ պիտի սկսենք մեր զրույցը։ Ավետիք Իսահակյանի անվան գրադարանի գիտական գծով փոխտնօրեն Ռուզաննա Բարսեղյանն է մեր հյուրը։ Բարևձեցիք, բարևձեցեք, բարի լույս։ Շնորհավորում ենք ձեզ այսօրվա տոնի կապակցությամբ։ Այո, կանենք այն որպես իրականում տոն բոլորիս համար։ Իհարկե։ Ես իհարկե նույնպես ուզում եմ շնորհավորել մեր սիրելի հեռուստատի դոպներին այսօրվա կապակցությամբ, որովհետեւ այսօր գիրք նվիրելու օրը, բայց ինքնին օրը տարբերում է մյուս օրերից, որովհետև եթե սովորաբար այդպեսի մարդ չկա, որ կյանքում նվերներ չմատուցի կամ չստանա, պայուսա, կոշիկ եւ այլն, բայց այսօր ինքնին այս օրը իր խորհուրդ ունի, իր իմաստություններ ունեմ, որովհետև գիրք նվիրելը կարծես թե փորձվում է անդրադարձ կատարել գրքին, իսկ գիրքի մեջ ներառում է մշակույթ, պատմություն, լեզու եւ ինքնին այս օրը իրոք որ դառնում է ավելի խորթավոր, ավելի իմաստալի եւ ինչու՞ չէ, եւ պատկերացնում եք այսօրը պետք է ասեմ, որ մեր գրադարանում շարունակական է նվիրատվությունը եւ այսօրը բոլորիս օրն է եւ ես կոչ եմ անում բոլորս նվիրենք գրքին։ Սա եւս անհրադարձ է գրքի նկատմամբ։ Մանավանդ մեր ժամանակներում, երբ որ վերաբերմունքը փոխվում է, տատանվում է գրքի նկատմամբ, իշնում վերև, ներքև եւ մենք փորձում ենք ամեն կերպ այդ մակարդակը պահպանել եւ մեր ընթերցողների համար ստեղծել հնարավոր պայմաններ, որպեսզի իրենք չկտրվեն գրքից։ Այստեղ ես միջամտեմ ձեր թույլտվությամբ, բավականին երկար ժամանակ մենք նկարահանումներ ենք անցկացնում Ավետիք Իսահակյանի անվան գրադարանում եւ ես քիչ առաջ խոսում եմ մեր հյուրի հետ, ինձ համար արդեն սպառվեց այն հարցը, իսկ արդյոք ընթերցողներ ունենք, իսկ արդյոք գործունեությունը բուրն է ծավալվում։ Բազմաթիվ բաժիններ Ավետիք Իսահակյանի գրադարանում, այնինչ տեսել եմ այդ մասում, բազմաթիվ մեր քաղաքացիներ, ովքեր օգտվում են հնարավորությունից, թե ժամանակակից տարբերակով այնտեղ համացանցի օգնությամբ, տեսաերիզներ, գրականություն, տարբեր միջոցառումներ, մեծ հոսք ցանկացած օր կարելի է նկատել Իսահակյանի անվան գրադարանում։ Ինչպես է հաջողվում այս ամենը կազմակերպել, դուք ասեցիք, տատանվող հետաքրքրությունների ժամանակաշրջանում Ավետիք Իսահակյանի գրադարանում այդ երուզերը պահպանվում է։ Իհարկե, շնորհակալություն նման գնահատանքի եւ վերաբերմունքի համար, որովհետեւ միշտ չէ, որ լսում ենք այդպես, երբեմն ասում են, իսկ գրադարանում ընթերցող կա, իսկ մարդ գալիս է գրադարան։ Ես բոլորիդ այսօր սիրով հրավիրում եմ, միմիջայլոց պետք է ասեմ, որ այսօր 9:30-ից 16:30 մեր գրադարանը կազմակերպել է գրքի, մենք ենք որոշել այսօր ընթերցողներին գիրք նվիրել, համեցեք, այո, որովհետև հիմա ասեմ, ինչ գրքեր ենք նվիրում, նաև պետք է ասեմ, որ պարբերաբար գրադարան են գալիս մտավորականներ, որոնք վստահում են իրենց գրականություն, տարիների հավաքած կուտակած գրականությունը, պետք է խոստովանեն, որ նույնիսկ դժվարությամբ են բաժանվում, բայց այնուամենայնիվ մեզ վստահում են եւ իրենց գրադարանը նվիրում են մեզ։ Եվ շատ-շատ անհատներ, գիտեք դա էլ գուցե մեր ժողովրդի առանձնահատկություններից է, վերաբերմունք ունեն գրքի նկատմամբ, չեն շպրտում գիրքը, երբ որ հեռանում են։ Ձեռքը չի գնա գիրքը։ Ձեռքը չի գնա, այո, որովհետեւ գիրքը ինչ է մեզ համար, չմոռանանք, որ այն սրբությունների շարքին է դասվել՝ հայրենիք, լեզու, մայր եւ գիրք։ Եվ ահա այդ նվիրատվություններից մենք ընտրում ենք այն գրքերը, իհարկե առանցին ֆոնդեր էլ ունենք համապատասխան ակադեմիկոսների, մտավորականների նրանց համար նույնպես, բայց նաեւ այ մտավորականներից կամ անհատներից, երբ որ ստանում ենք մենք, որը որ մեզ անհրաժեշտ է, վերցնում ենք մեզ, իսկ մնացած գրականությունը մենք այսօր որոշել ենք նվիրել մեր ընթերցողներին։ Իսկ սովորաբար մենք նվիրում ենք այլ գրադարաններին, միշտ ենք այդպես հանդիսանում եւ նվիրում այլ գրադարաններին։ Մոտավորապես ինչ գրքեր կան, որոնք դուք պատրաստ եք նվիրել, դրանք գեղարվեստական գրականություն։ Եվ գեղարվեստական, հիմնականում գեղարվեստական գրականությունն է, հիմնականում դա, որովհետեւ գիտական գրականությունը շատ մեզ է պետք, մեր ընթերցողներին է պետք։ Իհարկե մենք այդ գրքերը չենք կարող նվիրել, բայց գեղարվեստական գրականություն կա, արվեստի վերաբերյալ, որոնցից որ մենք շատ ունենք։ Ինչու՞ չէ, ինչու՞ չտանք նաև այլ գրադարանների, նույնիսկ Արցախեն կուղարկել։ Մենք բարբերաբար հետաքրում ենք, որ գրադարանից ինչ է անհրաժեշտ, ինչպիսի գրականություն գյուղերում, հեռավոր գյուղերում մենք կապ ենք պահպանում եւ անպայման շրջանների հետ,
Եվ հնարավորինչա փորձում ենք օգնել, որտեղ մեր առաքելությունը այսօր դա է։ Չնայած շատ խոսվում էր մի շրջան, անընդհատ ասում էին, որ այս սերունդը չի ընթերցում, այսօր երիտասարդները չեն ընթերցում, իհարկե թույլ տվեք չհամաձայնվել, շատ ընթերցում են, բայց քանի որ այսօր համացանց երևույթը հասանելի է դարձել բոլորին, նույնիսկ փողոցում հեռախոսներով, պլանշետներով, հիմնականում երիտասարդները ընթերցում են օնլայն տարբերակով, օնլայն գրականություն, նույնիսկ եթե գիրքը դժվար է գտնել, բայց շատ այն հասանելի է արդեն համացանցում, դա արդյոք գրադարանի այցելության հետ այցելությունների հարցում խնդիրներ չի առաջացնում։ Իհարկե, ես այդ համամիտ եմ, բայց ուզում եմ պատասխանել Ժակի հարցին, անպատասխան մնաց։ Գիտեք, բոլոր գրականությունը չի, որ էլեկտրոնային տարբերակով ընթերցողները կարող են ընթերցել, և կան այնպիսի գրքեր, որոնք որ չկան, և իրենք ստիպված են լինում գալ, դա երիտասարդներին է վերաբերվում, իսկ մեծերը նախընտրում են օրինակ անպայման կարդալ գիրքը, չեն ընտրում գրքով, և պետք է ասեմ, որ երբեմն որ երեխաներ են գալիս, մենք հարցում ենք անցկացնում, այ երեխաներ, ինչպես է ձեզ հարմար ընթերցել, էլեկտրոնային տարբերակով թե գրքով, և զարմանալիորեն, որ իրենք ամբողջ օրը կարճած են համակարգչից, ասում են, չէ, մեզ գիրքն է դուր գալիս, և հետաքրքիր, իրենք բացատրություններ են տալիս, թե ինչու։ Իսկ ինչ վերաբերվում է մեր ընթերցողներին, այցելուներին, որոնք որ օրեկան կասում են 500-700 անհատ քաղաքացիներ, դա պայմանավորված է, ինչպես Ժակը նշեց, որ շատ հաճելի էր լսել, մեր ծառայություններով։ Նախ մենք արդեն անցել ենք էլեկտրոնային սպասարկման, ընթերցողը դառնալով գրադարանի ընթերցող, տանը նստած օնլայն տարբերակով ինքը կարող է ճշտել այդ գիրքը կա գրադարանում, թե ոչ, այո, եւ եթե կա ձեռքի վրա է, թե ոչ, այսինքն ինքը տեսնում է իրեն համար թա կարող է լինել, որ դու իմանաս, այսինքն գրքերն են քեզ հետ ակրկրում, դրանք ազատ են, թե ոչ, երբ էլեկտրոնային կատալոգ գոյություն ունի, երբ 9 խոշոր գրադարաններ միջև ալև ծրագրով արդեն տարիներ շարունակ ստեղծվել այդ կատալոգը, եւ ընթերցողը նաեւ կարող է իմանալ, թե այդ գիրքը որ գրադարանում էլ կա, ովքեր որ այդ ցանցի մեջ են մտած։ Եվ այդպես տնտեսում է երթանք ժամանակը, եւ ի՞նչ եմ ասում ծառայությունների մասին, մեզ մոտ բազմաթիվ ծառայություններ եւ գրական ստեղծագործական խմբակ եւ լեզուների անվճարություն։ Ես տեսածից պատմեմ, եթե դուք պետք, մենք այսօր խոսում ենք ու չենք պատկերացնում, որ կան մարդիկ, լուսինե, պատկերացնում ենք շատ լավ, ես ու դուք էլ հավանաբար, որ մարդկանց համար մեծ խնդիր է, թե կուզ 2 կամ 2.5000 դրամով ունենալ ինտերնետ պրովայդերի որ առաջարկած ծառայությունը կամ գիրքը։ Ռեալ ես ձեզ ասեմ, շփվում եմ շատ կիրթ մարդկանց հետ, ովքեր հազիվ կարողանում են կոմունալ ծախսերը վճարել եւ հազիվ կարողանում են ուղակի գոյատևել։ Նկարանների ժամանակ տեսել եմ բազմաթիվ ավակ սերնդի մարդկանց հակուկապից, իհարկե կարելի է որոշակի դատողություններ անել, որ մարդիկ խնդիր կարող է ունենան տնտեսական, ավելորդ բան իրենց թույլ տալու, նույնիսկ գալիս են գրադարան, Ավետի Կիսակյան, այնտեղ էլեկտրոնային գրքեր էլ եք, չէ՞, դրամադրում, համացանց կա, գրքերը ընթերցելու հնարավորություն կա, այնտեղ ժամանակին համընթաց են շարժվում, նույնիսկ ամսագրեր օտար լեզուներով, անգլերեն, դուք կարող եք ստանալ New York Times կամ չգիտեմ ցանկացած ամսագիր, եւ կան մարդիկ, որոնք ես վստահ եմ, իրենց կյանքում եթե չկարողանան դա ապահովել, գրադարանում կարողանում են դա ստանալ։ Եվ այս ամենը համագործակցության արդյունք է, որովհետեւ գրադարանը համագործակցում է դեսպանատների հետ, ամերիկյան դեսպանատան, բրիտանական դեսպանատան, եւ համապատասխանաբար ունենք ամերիկյան կենտրոն, որտեղ նկարահանում են Ժակի հաղորդումները, բրիտանական կենտրոն, ասիական կենտրոն ունենք։ Ահա այս, եւ ընթերցողը, երբ որ ուրիշ հարցով գալիս է, տեսնելով այդ ծառայություններ, արդեն մտածում է, որ ուրիշ հարցով ինքը կարող է գալ, կամ խորհուրդ է տալիս իր ընկերոջը, գիտես, գրադարանում այսպիսի բանկ, այսպիսի դասընթաց կա, այո, այդ մարդկանց հասկանում է, որ նրանք փողոցից, հոգսից, խնդիրներից կտրվում են, իրենց սիրելի վայրն են գալիս, այդ մարդկանցից այդ զգացողությունն է եզգում, որ եկել են 2 ժամով իրենց սիրելի վայրը, գիրք կվերցնեն, մի անկյունում կկարդան, համացանցից կօգտվեն եւ այլն, այդ զգացողությունը ամենայն դեպս նկատել էր։ Ես վստահ եմ, որ հիմա շատ հեռուստադիտողների այս հարցն է հետաքրքրում, արդյոք ծառայությունները վճարում են կամ թե սիմվոլիկ վճար է։ Ոչ, ոչ, մեզ մոտ ամեն ինչ ամբողջ է։ Պարզապես պետք է դառնալ գրադարանի բաժանորդը։ Պարզապես պետք է դառնալ, ունենալ Երևան քաղաքի գրանցում, ներկայանալ անձնագրով եւ մեկ լուսանկարով եւ ապա։ Իսկ երբ ուշացնում են, ես հիշեցի մանկությանը, երբ գրադարանից գրքեր էինք վերցնում։ Հիմա ձեզ ասեմ, տեսեք, այս ժամանակներին, երբ որ կարծես թե կա ընթերցան չան խնդիր, մենք շատ-շատ անկարգապան ընթերցողները պարզապես զրկում ենք, տալիս ենք մեկ անգամ փորձաշրջանի հնարավորություն, այսինքն երկրորդ անգամ, որպես ինքը չուշացնի, եթե կրկնվում է, ուրեմն զրկում ենք։
Եվ ինքը արդեն էլ մեր գրադարանի ինձ ծովջի դարում։ Իսկ երբ գրքերը գիրքը ոչ այնքան լավ վիճակում են վերադարձնում կամ ընդհանրապես չեն վերադարձնում այդ հարցերի հետ։ Ընդհանրապես երևի սիստեմ պետք է մշակվի։ Համարժեք, մենք առաջարկում ենք իրենց համարժեք նախ նույն գրքով փոխարինել, ասում ենք գտեք, նույնիսկ հնարավորությունները կան եւ Amazon.com-ից իրեն կարող են հիմնականում դա լինում է անգլերեն գրքերի հետ ավելի շատ։ Եվ Բուկինիստից կարող եք գնալ վերցնել, եթե չեն ճարում այդ գիրքը, ապա մենք ունենք մերժումների քարտարան, երբ որ շատ-շատ գրականություն մենք չունենք, ես ստիպված ենք լինում թերցողներին մերժել, այդ քարտարանի համապատասխան համարժեք մենք գիրք ենք վերցնում, որևէ գիրք առաջարկում ենք, ասում ենք այս գրքերից այդ դեպքում։ Փորձաշրջանը, եթե չեն անցնում, նրանք այո, դուք ասիք, որ կապված են 9 գլխավոր գրադարանները, հնարավոր է նրանք արդեն որպես վտանգավոր ընթերցող ընկալեն մնացած 8-ին եւ բանկերում ոնց է ուշացնում։ Չէ, այդ համակարգը մեզ մոտ չկա։ Մնացած բոլոր բանկերը հետաքրքրվում են։ Ոչ, ոչ, այդ համակարգը մեզ մոտ չկա։ Իրենք կարող են գնալ ուրիշ գրադարանից ընթերցել, պարզապես այնտեղից իրենք ինֆորմացիա մեր միջոցով ստանում են, արդյոք այդ գիրքը ազգայինում կա կամ խնկոապորում կամ հեռաշտագիտականում։ Այդ գրքերի վերաբերյալ ինֆորմացիան դրամատրվում է, բայց դա էլեկտրոնային կատալոգ է։ Բայց այլ վերահսկողություն չկա։ Ընթերցողների նկատմամբ բանկային չկա։ Այսօր Թումանյանի ծննդյանօրն է, ինչ միջոցառում է նախատեսվում։ Այսօր մենք որոշեցինք մեր այսօրը նվիրատվությամբ անցկացնել, միմյանց գիրք նվիրելով, միմյանց հաճելի խոսքեր, բանաստեղծություններ։ Ես մոտ նույնիսկ մենք ունենք այդպիսի բաշին, մաթեմատիկական բաշին, որոնք որ պարբերաբար համապատասխանաբար ընտրում են օրվա խորհրդին համապատասխան ստեղծագործություններ եւ այնտեղ մեզ մոտ դու կարող եք կարդալ։ Պարզապես այդ աշոտաժն է լինելու մեզ մոտ։ Այս հարցը հիմա բարձրացնեմ, իմ հաղորդումների ընթացքում չի կարողանում։ Ձեր թութակների հարցն եմ ուզում բարձրացնել։ Բարեկամներ, գրադարանում ապրում են թութակներ, բայց նրանք ապրում են շատ մութ հատվածում։ Եթե սա գլկված է ու տխուր, այդ թութակներին մի լուսավոր տեղ տարեք։ Լուսավոր, երբ որ գալիս է հիմա։ Ես դրսից չեմ, բայց ուզում եմ պայքարել 6 թութակների երջանկության համար, որոնք ապրում են այդ մութ։ Բայց այդ թութակները մեծ Չադ Երչանիկ են եւ մի քիչ օր է տականան, արդեն իրենք իրենց տեղը Բաքում ունենում են, իհարկե, իհարկե, անպայման։ Սա ժամանակավոր է։ Պարզապես իրենք զբաղվում են, ահա, վերջացած անգամ մտածում եմ խղճում էին նրանց։ Այո։ Մութ հանկյունում սպասողական վիճակի մեջ էին։ Ճիշտ է։ Ո՞վ է գալու այն ասպետը։ Ո՞վ է այն ասպետը, որ դու գնա նրանց այդ մութը զնդանից կանի։ Դարապես ոդկը դնում ես գրադարան այդ մեծ էկրանին, միանգամից օրվա միջոցառման մասին տեսան յոթ։ Դահլիճում որևէ միջոցառում է կազմակերպվում։ Ավետիք Սահակյանի անունը արդարացվում է ինչով, ինչ շեշտադրում կա հատկապես, որ հենց այս գրողի հետ կապված կարելի է գտնել ձեր գրադարանը։ Հա, բոլոր մանրամասները, բոլոր մանրամասները, սկսած լուսանկարներից, կենսագրական մանրամասն տվյալներից եւ վերջապես գրական ֆոնդից բոլոր հրատարակությունների։ Իհարկե, եւ տեսանյութեր շատ-շատ ունենք մենք։ Իհարկե, մենք համագործակցում ենք Թանգարանի հետ, Սայկյանի անդուն Թանգարանի հետ, բայց բնական է, մեզ մոտ մենք նրանք ավելի շատ նյութեր ունեն փաստագրական, այդպես Եվ հնարավորին չափ մենք կարողանում ենք օգտվել եւ համագործակցության արդյունքում միշտ բավարարել ընթերցողի պահանջը։ Իսկ ընդհանրապես հետևում եք, հսկում եք հարցումներ անցկացնելով կամ տարբերակներով, ինչ է այսօր երիտասարդությունը ավելի շատ ընթերցում։ Մասնագիտական գրականությունը դա պարզ է հասկանալի, ով ինչ մասնագիտություն ունի, բայց գեղարվեստական գրականությունը։ Գեղարվեստական գրականությունից ես պետք է ասեմ, որ հավասարապես եւ դասական գրականությունից են օգտվում եւ մեր ժամանակակից գրականությունից։ Եվ պետք է ասեմ, որ մեր ժամանակակից գրականությունը բավականին հետաքրքրվում են երիտասարդները եւ երբեմն երբ որ հանդիպումներ են ունենում ժամանակակից երիտասարդ գրողների հետ, անպայման դալիճը լինում է լեփլեցուն եւ պետք է խոստովանեմ, որ մենք շատ լավ երիտասարդություն ունենք, ինքնավստահ, ինքնուրույն մտածելակերպով մեր երիտասարդները շատ վերլուծական հայացքներով, շատ անալիտիկ են եւ շատ համարձակ, որը որ շատ-շատ գովելի է։ Մենք գիրք, որ ամենից շատ այ գալիս են անդրադառնում են։ Ով երիտասարդը գալիս է։ Դե, օրինակ Պաուլո Կոելի գիրքը, որ բոլորը գալիս են։ Ո՞ր մեկը։ Եվ Եվ նե 11 րոպե։
Գալիս են, իհարկե, այդպես որ գալիս են անպայման, մի քիչ երիտասարդների մոտ էլ կարծես մոդայիկ է դառնում, չէ՞, մեկը կարծում է անպայման, այսպես է։ Գրադարանը եւ ունի իր ակադեմիական հատվածը, հա, որտեղ այդպես է։ Բայց նաեւ շատ մոդեռն է ու ժամանակին համընթաց։ Շնորհավորում ենք ձեզ, շնորհավորում ենք բոլոր գրադարանների աշխատակիցներին։ Շնորհավորում ենք այն մարդկանց, ովքեր շարունակում են գնահատել գրքի իրական պարգևած այդ հարստությունը։ Մի ժամանակ սպառվել է տարիքային սահմանափակում կա։ Ոչ, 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 ոչ։ Մեկ տարեկանից մինչև Մեր հյուր Ավետիք Իսահակյանի անվան գրադարանի գիտական գծով փոխտնօրեն Ռուզաննա Բարսեղյանն էր։ Այսքան այսօր։ Շնորհակալություն, պարզապես Ժակ ջան, բոլորիս օրն է այսօր, բոլորիս շնորհավորում եմ։ Շնորհակալություն։ Եթե գիրք էլ չնվիրեք, այսօր պարզապես ընթերցեք, հավատացեք դա Ավետիք Իսահակյանի անվան գրադարան։ Մեծագույն հաճույք է, նույնիսկ եթե յետեք սովորել, յետեք վարժվել ընթերցելուց, այսօր վեր հիշեք անպայման այդ սովորության մասին, իսկ մենք կհանդիպենք վաղն առավոտյան հաջող օրենք մաղթում։ Շնորհակալություն։